Տեսլայի պլյուսները մաս 2, ով չի նայել մյուս մասերը մինուսների ու պլյուսների հետ, էջում կա։ Սալոնի պլյուսներից սկսելով ասեմ, որ կարանք գտնենք մեր ուզած գույնը, մեքենան, նու իհարկե դրսից չէ։ Ստեղ մենակ, բայց կարանք նաև սենց նագլեյկաներ դնենք, ինչ որ շատ, օրինակ, թրենդային տիգրովի, շատ սիրուն է։ Դե հիմա մարդ կա, կարող է, օրինակ, տանում ավտոն պլյոնկա է քաշում ու սիրուն սենց շարում է սենց բաներին, ու նաև բանտաժները կարանք փոխենք։ Մենք դրել ենք, օրինակ, մեր համարները, դուք էլ կարաք դնեք ձեր համարները։ Հաջորդ պլյուսը, ուզում եմ ասեմ, իրա ֆունկցիոնալությունը։ Այսինքն իրա գնի համեմատ ինքը շատ ֆունկցիոնալ ավտո է, ասենք արագությունը էլի նայեք իրա աշխատանքի։ Դաժե շատ հեռախոսներ սենց արագ չեն աշխատում։ Մի հատ շատ կայֆ բան կա, որ ահա որ օգնում է միշտ, երբ որ դու սվետաֆորի տակ կանգնած ես, ասենք, չգիտեմ, հեռախոսով ես զբաղված, դեմդ չես նայում, սվետաֆորը հենց փոխում է, ինքը ավտոյի մեջ ձեն է հանում, որ սվետաֆորը փոխեց արդեն։ Տենում ես, ինքը սիրուն գցել է արդեն, ցույց է տալի, ու ես ռուլին չեմ կպնում, դե իհարկե, Պեդալներին չես պեդալներին էլ չեմ կպնում, հա, ինքը ավտոմատ, նայ, սիրուն, մտնում է, պրոստը մեկ-մեկ, օրինակ, ասում է, որ բան արեք։ Հա, ռուլը թեթև շարժեք, որ հասկանա, ոնց որ դու հետևում ես էլի պալյուբոմու։ Նու պետք չի իրեն 100%-անոց վստահել իհարկե, բայց համենայն դեպս ոնց որ ինքը իր գործը տենց անում է, էլի։